Ուղիղ մեկ շաբաթ առաջ Նիկոլ Փաշինյանի Տավուշ կատարած այցից հետո Տավուշեցիները որոշել են ինքնապաշտպանության դիմել։ Նրանց ինքնապաշտպանությանը փորձել են միանալ նաև մարտական եղբայրություն միաբանության անդամները, սակայն նրանք ձերբակալվել են միայն այն բանի համար, որ այցելել են Ոսկե պար։ Այսօր Արմլուրի նկարահանող խումբը այցելել է Ոսկե պար՝ տեղում ծանոթանալու իրավիճակին և զրուցելու Ոսկե պարցիների հետ, սակայն Ոսկե պարցիները մեր ոչ մի հարցին չեն պատասխանում, միայն ասում են, ինչ հարցնում եք, ճիշտ է։ Ոսկեպարցիները մտահոգ են, չգիտեն վաղվա առավոտն ինչպես և ինչ լուրերով կծակի։ Նրանց անհանգստացնում են նաև վերջին շրջանում Երևանից ոսկեպար պարբերաբար այցերը։ Ամբողջ օրը գյուղի տղամարդիկ հավաքվում են գյուղապետարանի առջև եկող գնացողին դիմավորելու և նրանցից մի լուր ստանալու։ Գյուղից 1 կիլոմետր հյուսիսարևելք է գտնվում Սուրբ Աստվածածին եկեղեցին, որից այն կողմ հայ-ադրբեջանական շփման գիծն է։ Ոսկեպարի սահմանամերձ լինելու մասին հիշեցնում են անգամ կենսական պայմաններն ու հեռախոսակապի ու համացանցի վատթար գործելը։ Բոլոր անհանգստություններին զուգահեռ ոսկեպարցիները մարտական են տրամադրված։ Գյուղացիները միաբերան ասում են. «Մենք հող չունենք հանձնելու»։ «Մենք մտավախություն չունենք, մենք ազատ ապրել ենք, ազատ էլ ապրել ենք»։ Ի՞նչ վիճակ է Փաշինյանի խոսքով։ Նորմալ, я եսի։ Վերջի օրն է։ Այդը եսի չասեմ, մեր գիտեմ, որ այդ ոնց ան կռիվ դելել եսի դա։ Ներբոր, յանի աստակսա տավարկն ասեմ բերել բանից ճամփուս տել իր սամաննա իրանցը տալի մտնել դե մեջ տավար էլդ նույն պատմությունն էլ ես ինքն դա կպատրաստենք մենք պատերազմի այս դա ես իմ հետ կարող չեմ ասեմ դուզնասն ինչ ասեմ Փաշինյանը որ գյուղ է իցելեց ինչ խոսած ես դի չեմ էլ չգիտեմ գյուղում չեմ խոսում Դա ես գյուղամ եմ ծշեմ գալի բան չեմ անում։ Դա հողի համար կռիվ տալտեք, բա քուբրախի չտեք։ Մեր հողի համար, մեր անաս ու համի ես ընդի ապրում եմ իմ տանը։ Ինչ կանա հերոցույց կտակ։ Իմ տանից եմ մի տով մի 40-ից ու մետր եմ կողմը թուրքի սահմանն է։ Նա անաս ու դուսարի նախադու մտնում եմ ես, այ համի դուսը մարել է գլատի, ատան ետ տված գալիս եմ, զանգել են ասել, որ մտնում է սամանը, գրասել եմ բերել։ Ես իմ գիտեմ, ոչ ոնց կլի հետ, կարալ չեմ ասել, մաշոր կան էլի։ Վարչապետ եկել է, հանդիպել է մեր բնակիչների հետ, առաջարկել է սահմանագծման սահմանազատման մասին, ներկայացրել է մենք այդ ամենը նայելով զգացել ենք, որ վտանգ է սպառնում այդ ձևով, եթե սահմանը քանում, առաջարկություն ենք արել վարչապետին, որպեսզի հնարավորության սահմանը այնքան տրվա, որ ճանապարհը գոնե Մայրուղին, որ կապում է Երևանը միջև Բագրատաշեն, մնա Հայաստանի ըսկողության տակ։ Մեր ինքը մոտորապես խոստացավ, որ քննարկեն տարբերակ, մի 10 օրից կհանդիպի նորից բնակիչներ, եթե ինչ-որ փոփոխություն կամ տարբերակ լինի, ինքը կամ աշխատողներից մեկը, իր աշխատակազմի կամ չգիտեմ որ կառույցից, եթե կան տարբերակը մշակած կլինի, կբավարարի մեր ժողովրդին, մեր անվտանգությունն ապահովված կլինի, դա անհանգստանալու խնդիր չի լինի։ Եթե իր առաջարկած, այսինքն այն, որ պատի լինի, այն, որ Ալիևն է պահանջում, եթե այդ ձևի պատի լինի, բնականաբար հարց առաջանում ինքնապաշտպանության էլ, դա անվտանգության էլ, դա պետականով են նախ պետք է մտածվի, եթե հարկ լինի ինչ-որ պաշտպանության, դա բանակ հետ համագործակցված պետք է լինի։ Ունեն չի, որ ժողովրդ ինքնական մենակ կարա Ադրբեջանի բանակի դեմ կռվի դուրս գա։ Փող գործակցված բանակի հետ միասին։ Բանակ կանգնի մեր ժողովրդն էլ միասնական մի մարդունման կանգնի բանակի թիկունքին, բանակի հետ միասին։ Եթե հարկ լինի, ես աստված չանի, որ դրան հասնի։ Նշում էին, որ 4 գյուղերի հանձնման մասին, դուք էլ քիչ առաջ նշեցիք, շեշտում եմ, որ դրանք դե յուրե ադրբեջանական են, ոչ թե հայկական այս մասին, դուք ինչ եք կարծում եւ Չէ, դե յուրե ոչ թե ադրբեջանական,
Nenci vor lari va derbejana cana. De tarasuner can vor, e mezanița verțuaț, e berca verițca verțuaț a hagin, e utin haur hectar. E te hammat, e nici vor iran sunt talu, o mere tarbeci un șat meța. Aia asta în tarasc sau velișata. Pe nume neranț. Pașinia e nouă a lăselu. Menk mer dirkë pahelu enk, voç mi santi i foh qëm talu. Vor martik e kajna në es padesh kan enk, vor është qapo vujhne, në shkam pata ma okuminac, lav martik un enk, tërsëmne, nërsëmne, martik padesh kajna në, lavë këllini. Nani Kaghasyan, Hopsep Hopsepian, Tavushi Mars, Voskepar, Armlur, Lratvakan.